Ապակին փշրվել է ու կտրել Սեդատատիկի հարևանի ու նրա տղայի ձեռքի երակները։ Մեր այդ հարևանի տղեն բանն ամբողջ վենաներն ջարդերա շուշել, մտերներ սաղ վենաներն պրթերա, մոր, տղի։ Մայր ու տղա տանն են եղել, երբ ապարանում սաստիկ քամին խառնել է ամեն ինչ, հենց այդ պահին էլ կոտրվել է ապակին։ Հայաստանում տորնադո նույնիսկ ամենատարեց մարդիկ չէին լսել։ Սեդատատին վիշապի քամի հիշում է ժողովրդական բանահյուսության մեջ, բայց որ այդ քամին կգար կհասներ մեր օրեր չի պատկերացրել։ Ոնց որ ասելու են մեծական խոսքի, վիշապի քամի է իրես, վիշապի պոչը։ Վիշապի պոչը պոկել է ապարանցիների տանիքները։ Մարդիկ թիթեղներ են այստեղից այնտեղից հավաքել, որ պատասպարվեն անձրևից, մինչև տեսնեն գլխի գալիքը։ Քամի կարկուտ բռնեց, ամբողջ գրիշներ են, տներ, սաղ ավիրերա, քանդերա սաղ։ Մկար էսյանից, ջեշտակ ճարեք, բիրեի որ գրիշը փակ է, չկա թավրներից։ Էսա տունն լրիվ գրիշը, սենց ստրաբիլներով տարերա։ Սաստիկ քամին անգամ ծառերն է արմատախիլ արել ու շպրտել տների վրա։ Ես նկատեցի հեռվից սարից, որ գալիս էր, ճիշտ ասած, ասի ուզում եմ նկարեմ, մեծ թորնուից շատ վախկուտ ասաց տատ ես վախն մի նկարի, ընձի գրգի։ Ես մինչև իրան գրգեցի, լրիվ փակ էր ես դռները, ամբողջովին բացվեց, ծառն ես մտավ, ու չկար հավաքեց տարավ։ Այսենց ճյուղով եկավ, երեխեքի վրա ապակիները հետը։ Երեկվանից մաքրում եմ, չեմ հասնում բռնեմ։ Ապարանում ուժգին քամին վնասել է 140 տուն և ավտոտնակ, 20 խանութ, բազմաբնակարան 20 շենքի և 17 կազմակերպությունների տանիքներ, 34 տրանսպորտային միջոց, մոտ 200 ծառ, 60 էլեկտրական սյուն, 50 փողոցային լուսավորության սյուն և 15 արևային կայան։ Անիքը պետք է զարգվի արևայինը, հենակ արևայինը 1.500.000 էր, 5 կիլովատ, գարաժի գրիշնա բանարը պոկել բարձրացրել է։ Ապարանցիները իշխանության հետ հույսեր չեն կապում, իրենց միջոցներով են փորձում վերականգնել տորնադոյի ապականածը։ Գազ է, բերոր եղկիրը ճաշ է բեմ, որ լուսնեք, որ գազ, ոչ իմ բան։ Իմի որ կա կոխե չեմ կարծնեց եզի։ Լանա Համբարձումյան, Սմբատ Ասլիկյան, Հայլուրի համար, Մարզ Նյուզի աջակցությամբ։ Հայաստանում և աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջին իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենահրատապը, ամենակարևորն ու հետաքրքիրը։